ներկայացնում են Ռենան Պոլեի ֆիլմը։ Եգիպտամոլություն, հին Եգիպտոսի քրմուհի, կյանքի աղբյուր, հանուն Ամոն Ռայի, ես փարավոնն եմ, Իսիս, կյանքի եգիպտական խորհրդանիշ, բայց փարավոնների Եգիպտոսը մեռած է, Աստվածային Կլեոպատրա, Փարքեզո Սիրիս, Թոթի ձեռագիրը, Հարաճ Կլեոպատրա, հետաքրքիր է, արտակարգ հետաքրքիր, Եգիպտացիներ, Մոտ 2000 տարի է արդեն ինչ փարավոնների Եգիպտոսն անհետացել է երկարաձիգ մթնշաղի մեջ, որն անվրդով դիտում են անապատի ավազով ծածկվող նրա քարի աստվածները, բայց այդ Եգիպտոսը դեռ շարունակում է պատկերներ ծնել և ստեղծագործական միտքը ոգեշնչել աշխարհի 4 կողմերում, ինչպես բացատրել այս արտասովոր երևույթը, որը սիրում են եգիպտամոլություն կոչել։ Դա սևեռուն միտք է, որ համակել է ինձ և երբեք հանգիստ չի տալիս։ Ինչքան շատ ես իմանում, այնքան ավելին ես ուզում իմանալ, ինչքան շատ ես տեսնում, այնքան ավելին ես ուզում տեսնել։ Ինչ է սա, հավաքորդին բնորոշ մոլուցք։ Ողջ կյանքս ես իրեր եմ հավաքել և մինչև կյանքիս վերջին օրը պիտի դրանով զբաղվեմ։ Դա անհրաժեշտ է ինձ լավ ինքնազգացողության համար։ Հենց որ դուրս եմ գալիս տնից, զգում եմ, որ ինչ-որ բան է պակասում, չգիտեմ ինչու։ Աբիդոսի տաճարը մտնելիս բառացիորեն գերվում ես, անասելի հուզմունքով լցվում, մանավանդ երբ գիտես, որ 20-րդ դարում ես և դուրս գալուն պես կրկին տեսնելու ես մեքենաներ, քաղաքակրթություն, լուսանկարչական խցիկներ։ Անցած գնացած ժամանակների կարոտ, եթե ես կարողանայի վերադառնալ այն ժամանակները 2-3 հազար տարի առաջ, շատ երջանիկ կլինեի, դա այն դարաշրջանն է, որտեղ շատ կուզենայի ապրել, իսկ մեր ժամանակներն ինձ բոլորովին չեն բավարարում։ Իսկ դու կուզենայիք վերադառնալ այդ դարաշրջանը, ոչ, չեմ կարծում, պարզապես աշխարհը բրգաձև տեսնելու ձգտում։ Արտառոց մի շեղում, որն աշխարհը 3 չափումներով ընկալելու մեր հնարավորությունը փոխարինում է կիսադեմից երևացող հարթ տեսադաշտով։ King Cuts, the king of all dog foods. King Cuts. Ou bien l'égyptomanie. Թե եգիպտամոլությունը վտանգավոր հիվանդություն է, որով հառակվում են Եգիպտոսի ավերակների հետ շփվելիս։ Բայց գուցե ավելի լավ է պարզել, թե որ Եգիպտոսն է ներշնչում այս ինքնամոռաց սերը։ Գլուխ առաջին, որտեղ իմանում ենք, որ Եգիպտոսն անմահ է։ Բոլորը համաձայն են, որ Եգիպտոսն անմահ է։ Կա մի նոր թարմություն, որը տևում է դարեր, թարմություն վաղնջական ժամանակներից ի վեր։ Նոր Հոլիվուդ լայթ, որ երկարատև թարմ համ ունի։ Եգիպտական հարատև քաղաքակրթությունը արդեն 3000-ամյակ շարունակում է գերել մեր անցողիկ քաղաքակրթությունները։ Մենք չենք հոգնում այն 40 դարերը զննելուց, որոնք մեզ են զննում։ Այդ աշխարհի պատկերը, որ անսասան է մնացել, ինչպես բեմին քարացած դերասանները հավերժության առաջ, կարող է մեզ միայն անուրջներ պարգևել, մեզ, որ անդառնալի ժամանակը դարձրել ենք մեր ճակատագիրը տնօրինող մի անողոք գորգ։ Այդ պատճառով էլ Եգիպտոսը դարձել է տևականության ու երկարակեցության խորհրդանիշ։ Այս թեման անդուր շահարկման նյութ է թե մարդկային մտքի վերին ոլորտների, թե գործնական կիրառման համար և ոգեշնչում է ինչպես բանաստեղծներին, այնպես էլ առևտրականներին։ Օրինակ, Եգիպտոսը կարող է կահույք պահեստավորող ձեռնարկության մագնիշը դառնալ։ Դա շատ կարևոր էր Արթուր Ռիբիի համար, երբ նա կառուցում էր այս պահեստարանը, քանի որ ընդհանրություն կա մեր և Եգիպտոսի միջև։
Ըստ նրա, եգիպտացիները առաջինը սկսեցին ինչ-որ բան պահպանել։ Նրանք հավաքում էին նյութական մշակույթի ամեն կարգի նմուշներ։ Պահուստ բառը եկել է եգիպտացիներից։ Դրա համար էլ մենք այս պահեստարանը ձևավորել ենք եգիպտական ոճով, պատերին հիերոգլիֆներ են։ Ռիբին շահեց այդ նորաձևությանը հետևելով։ Հիմա մենք այս ասպարեզի առաջատարն ենք Չիկագոյի տարածքում։ Զարմանալի չէ, որ Եգիպտոսն օգտագործվում է կահույքը, ամենաթանկարժեք իրերը եւ նույնիսկ մարմիններն ու հոգիները պահպանելու համար։ Հին Եգիպտոսի ամեն մի հիշատակ, ամեն մի իր, որ կրում է նրա կնիքը, ժամանակի անողոք ընթացքից փոխված հավերժության մասնիկն է։ Ստուդիո հանդեսը, ահա թե ինչ կմնա կինոյից։ Գլուխ երկրորդ, որտեղ իմանում ենք, որ Եգիպտոսը բոլոր քաղաքակրթությունների հիմքն է։ Հին Եգիպտոսի քաղաքակրթությունը, որ գոյություն է ունեցել 5000 տարի առաջ, այսինքն Քրիստոսի ծննդից մոտ 3000 տարի առաջ, Նեղոսի հովտում նպաստել է այդ ժամանակներից ի վեր արևմուտքում ստեղծված բոլոր քաղաքակրթություններին։ Դա վերաբերում է Միջագետքին, Պարսկաստանին, Հունաստանին, Հռոմին, Թունիսին եւ Մավրիտանական Իսպանիային, մնացյալ Եվրոպային եւ Նոր աշխարհին։ Կարելի է ասել, որ եգիպտական քաղաքակրթությունն ընդհանրապես քաղաքակրթության հիմնական հասկացությունների գանձարանն է։ Հետևաբար, ամեն մի քաղաքակրթություն, որն ուզում է արժանի լինել այդ անվանը, պետք է այս կամ այն կերպ հաստատի իր կապը փարավոնների երկրի հետ։ Դրա ամենապարզ եղանակներից մեկը մայրաքաղաքները եգիպտական հուշարձաններով զարդարելն է, մի բան, որ շատ լավ էին հասկացել հռոմեական կայսրերը։ Հռոմը ողողված էր նման կոթողներով։ 16-րդ դարում պապերը կշտապեն վերականգնել այդ կոթողները, որպես սկիզբ դրանցից մեկը կանգնեցնելով քրիստոնեության կենտրոնի Սուրբ Պետրոսի տաճարի առաջ։ Հետո հերթը հասնում է մեծ կայսրությունների մայրաքաղաքներին, Փարիզին, Լոնդոնին, Նյու Յորքին։ Բայց քանի որ իսկական կոթողների թիվն անսահմանափակ չէ, դրանք կարելի է փոխարինել սֆինքսներով, ինչպես Սանկտ Պետերբուրգում, որի սֆինքսները Նևան դարձնում են Նեղոսի վտակը։ Կամ կարելի է կառուցել ժամանակակից կոթողներ։ Ամերիկան դրանցից մեկը կանգնեցրել է Սպիտակ տան առաջ, որպես աշխարհի քաղաքակրթությունը որոշելու իրավասության խորհրդանիշ։ Սա պիտի լիներ ամենամեծը, 152 մետր բարձրությամբ եւ վերելակով։ Ամերիկյան կենսակերպը պարտավորեցնում է։ Միացյալ Նահանգներն արդեն $1 թղթադրամը զարդարում է բուրգի պատկերով։ Նոր կայսրությունները սիրում են իրենց շրջապատել եգիպտական խորհրդանիշերով, նույնիսկ եթե ուզում են անցյալից լիովին ձերբազատվել։ Ուստի Սանկտ Պետերբուրգի ապստամբության հրապարակի կոթողը չպետք է զարմացնի, իսկ կոմունիստական հեղափոխությունը կարող է փարավոնյան ընթացք ստանալ։ Բայց կապը Նեղոսի հովտի հետ կարելի է հավաստել նաև ավելի պարզ ձևով, օրինակ խիստ ավանդական կիմոնոն զարդարել եգիպտական մոտիվներով։ Ես ընդհանրություն եմ հայտնաբերել աշխարհի ամենահին քաղաքակրթությունն ունեցող Եգիպտոսի ոճի եւ ճապոնական հին ոճի միջև։ Իմ կարծիքով խիստ ուշագրավ փաստ է, որ ոճական ընդհանրություն կա հինավուրց Եգիպտոսի եւ Ճապոնիայի միջև, չնայած նրանց բաժանող հսկայական տարածությանը։ Իմ մեջ ցանկություն առաջացավ դա դրսևորել կիմոնոյում, խախտելով ժամանակի սահմանները։ Այդպես է ստեղծվել այս կիմոնոն։ Մեր թեմայի վարիացիաներն անհամար են, ինչն անհերքելիորեն ապացուցում է, որ Եգիպտոսը բոլոր քաղաքակրթությունների հիմքն է։
Գլուխ 3, որտեղ իմանում ենք, որ Եգիպտոսը իմացության օրրանն է։ Mais c'est ahurissant. Բայց ձեր պատմածը ցնցող տպավորություն է գործում, պարոն Ֆոքս։ Գիտեք, թե դա ինչ է նշանակում։ Ես ասում եմ, որ Թոթն առաքվեց մարդկանց մոտ նրանց գիր ուսուցանելու, որպեսզի մարդիկ երբեք չմոռանան, թե ինչ է ուսուցանվել իրենց։ Թոթը հասավ այն բանին, որ բոլոր գիտելիքները շարադրվեն պապիրուսների վրա։ Մեկնաբանությունները կարող են տարբեր լինել, բայց բոլորը համամիտ են, որ Եգիպտոսն է իմացության օրրանը։ Դեռևս հույներն էին այնտեղ տեսնում արվեստների ու գիտությունների ակունքը, եւ այնտեղից էին իրենց գիտելիքները քաղում Պլատոնն ու Պյութագորասը։ Հռոմեացիների կողմից ընդունված այդ գաղափարը վերականգնվում է վերածնության դարաշրջանի Իտալիայում, հողի տակ հայտնաբերված մի քանի ավերակների եւ մանվածապալ ձեռագրերի հետ։ Հումանիստները, որ ծարավի են խորհրդավոր աշխարհների հայտնաբերման եւ այրվում են իրերի էությանն ու դրանց թաքնված նշանակությանը հասու լինելու ծածուկ ցանկություններից, տիրանում են գտածոներին։ Մաս առ մաս նրանք վերականգնում են այդ բարդ գլուխկոտրուկը, որտեղ ինչ որ խրթին տրամաբանությամբ միահյուսվում են ամենախոր իմացությունն ու արտառոց բարբաջանքը։ Եգիպտոսը դառնում է կորուսյալ ավանդույթի կրողն ու բոլոր գիտելիքների աղբյուրը։ Cette conviction Այս համոզմունքից բնավ անմասն չէ այն փաստը, որ Բոնապարտն իր եգիպտական արշավախմբին կցում է գիտնականների եւ արվեստագետների մի ամբողջ ջոկատ։ Նեղոսի ափերը անհնար էր նվաճել, ինչպես մի ուրիշ սովորական օտար հող։ Իմացության երկիրը կարող էր անձնատուր լինել միայն ճարտարագետներին, նկարիչներին ու բանաստեղծներին։ Նրանք իրենց հետ բերում են Եգիպտոսի նկարագրությունը, պատկերների մի արտասովոր հավաքածու, որը Եվրոպան վերջապես զննում է։ Կարելի էր կարծել, թե անուրջների Եգիպտոսի եւ իրական Եգիպտոսի այս հանդիպադրումը կմեղմի կրքոտ դատողությունները, բայց ընդհակառակը Նեղոսի հոբիտը վերջնականապես հաստատում է ակունքների երկրի իր վարկը։ Փարիսցիները հրավիրվում են այդ ակունքներից ջուր խմելու։ Մայրաքաղաքում կառուցվում է եգիպտական ոճի 6 աղբյուր։ Իշխան դը Բոարմեն իր առանձնատան ճակատը զարդարում է սյունասրահով, որի վրա թևավոր սկավառակ է դրոշմված։ Իսկ ներսը պատկերազարդվում է լոտոսի ծաղիկներով, կարիճներով, սֆինքսներով, հիերոգլիֆներով ու եգիպտուհիներով։ Գեղեցկուհի Պաոլինա Բորգեզեն քնում է 4 նուբիացիների կողմից հսկվող մահճում։ Բայց եթե Ֆրանսիայում եգիպտական լեգենդը սերտորեն կապվում է Նապոլեոնյան առասպելի հետ, անգլիացիները եւս ականատես են դառնում Եգիպտոսի վերադարձին եւ Պիկադիլում կառուցվում է եգիպտական սրահը։ Նույնիսկ ռուսական պալատներն են եգիպտականացվում։ Պավլովսկը զարդարվում է 12 ամիսները մարմնավորող այլաբանական արձաններով, որոնց գլուխները հարդարված են եգիպտական ոճով։ Եգիպտոս ուղևորվելը դառնում է իմացության ճանապարհի պարտադիր փուլերից մեկը։ Բանաստեղծներն ու նկարիչները հաջորդում են իրար Նեղոսի հորդասման կանոնավորությամբ։ Ժերար Դներվալն իր ուղևորությունն իրագործում է 1843 թվականին։ Ես պետք է իմ կյանքը կապեմ այս սուրբ հողին, ծնված անմեղ աղջկա հետ, մի հող, որ բոլորիս նախահայրենիքն է։ Ես պետք է վերացողվեմ մարդկության այս կենարար ակունքներից մեկի մեջ, որտեղից բխում են պոեզիան եւ մեր հայրերի հավատալիքները։ Les temples du savoir ont tout intérêt à se faire égyptiens. Comme les bâtiments... Ինք ընդունելով այն համոզմունքը, որ ամբողջ իմացությունը գալիս է Նեղոսի ափերից, գիտության բոլոր տաճարները ձգտում են եգիպտականանալ, ինչպես հասարակությանը կրթելու եւ զվարճացնելու կոչված հաստատությունները։
C'est bien sûr à une pyramide. Իհարկե Լուվրի թանգարանի ցուցադրանքը սկսելու պատիվը բաժին է ընկել Բուրգի, մի թանգարան, ուր ամփոփված է ազգային հարստությունը։ Ինչ վերաբերում է իմացության սյունին, որ մշակույթի տաճարում վաճառ կանողները վերջերս են կանգնեցրել, դա կարող էր ունենալ միայն եգիպտական գագաթ, իսկ նոր մշակութային հերոստալիքի բացումը կարող էր կատարվել միայն փարավոնների հովանու տակ։ Թույլ տվեք, Արդեն, ձեզ անհանգստացնի։ Գլուխ 4, որտեղ իմանում ենք, որ Եգիպտոսը գաղտնիքների երկիրն է։ Que la terre de la Իմացության երկիրը նաև գաղտնիքների երկիրն է։ Եվ սա այն հակասություններից է, որոնցով զվարճանում է եգիպտամոլությունը։ Ամենավաղ խնադարից իշխում է այն համոզմունքը, թե Եգիպտոսը տիրապետում է մի գաղտնի գիտելիքի, կարող են պարզել միայն իրազեկ մարդիկ, եւ գիտնականները հափշտակվում են հիերոգլիֆների վերծանմամբ։ Այս մտահայեցական վարժանքները 17-րդ դարում հասնում են իրենց գագաթնակետին։ Հայր Աթանաս Քիրխերը, մի արտասովոր ամենագետ, որին վերագրում են մոգական լապտերի գյուտը, Եգիպտոսին նվիրված իր բազում աշխատություններում հորինում է անտարակույս ամենագեղեցիկ ցնորաբանությունը։ Նա իր հորինվածքը պարուրում է գաղտնիքների բույրով, որը դեռ խթանում է մեր երևակայությունը։ Le 18e siècle 18-րդ դարը այդ ցնորքներին վերջ տալու փոխարեն ավելի է տարվում դրանցով։ Լուսավորիչների դարաշրջանը դառնում է նաև ամեն կարգի մոլորությունների դարաշրջան։ Անորոշությունը հմայում է նրանց, իսկ գաղտնիքը գայթակղում։ Հրաշագործները, մոգերը, գաղտնի ընկերությունները, որ ճշմարտություններ են հրամցնում գաղտնախորհուրդ ծեսերի միջոցով, բազմանում են եւ եգիպտացիների երևակայությունից օգտվում ինչպես իրենց տեսություններում, այնպես էլ արարողությունները ձևավորելիս։ 1791 թվականին վիեննացիները ականջ են դնում մեծ քում Սարաստրոյին, որը կոչում է Մեղոսի աստվածներին, Տամինոին եւ Պամինային հինավուրց իմաստնությանը հաղորդակցվելու համար։ Օ Իսիս եւ Օսիրիս։ Ինչպիսի զմայլանք, Mozart célèbre dans son արևի opéra փայլը symphonique ցրում է գիշերվա խավարը։ Մոցարտն իր կախարդական սրինգ մասոնական օպերայում փառաբանում է եգիպտական առասպելը։ Les sociétés secrètes Գաղտնի ընկերությունները վայելում են փարավոնյան ճարտարապետությունն ու բեմականացումները։ Ֆրանկ մասոնները եւ ռոզենկրայցերները շարունակում են վկայակոչել այդ ժառանգությունը։ toujours cette même tradition. Նույն գաղտնախորհուրդ ավանդույթով են համակված Կալիֆոռնիայի Սան Խոսե քաղաքի Ռոզենկրայցերների զբոսայգու տաճարները, սրբազան զանգակներն ու սֆինքսները։ Mystérieux. Եգիպտական գաղտնիքի հանելուկային դրսևորում։
Avec l'Égypte, Եգիպտոսին առնչվող ամեն ինչ գաղտնիք է, եւ դրա անհերքելի խորհրդանիշը Սֆինքսն է։ il importe peu de Էական չէ, որ բնավ էլ դա չէր Սֆինքսի դերը հին Եգիպտոսում, եւ նա հատկապես այդպիսի համբավ է ձեռք բերել հանելուկներ առաջադրող հունական Սֆինքսի հետ որոշակի շփոթության հետևանքով։ Après avoir connu Ճակատագրի անակնկալները իբրև Բուխարու պատվանդան, շատրվան, դռների, կամուրջների ու գերեզմանների պահապան ճաշակելուց հետո Սֆինքսը դարձել է հին Եգիպտոսի հանրահայտ պատկերը եւ նախանձախնդրությամբ հսկում է նրա գաղտնիքները։ pourtant il semble qu'il Բայց թվում է, թե Սֆինքսը երբեմն համաձայնում է որոշ գաղտնիքներ բացել ինչ-ինչ հազվագյուտ ընտրյալների։ Սֆինքսը խոսեց, որքան էլ զարմանալի թվա, այդ հոլոգրաֆիկ Սֆինքսը խոսեց ինձ հետ եւ ամեն ինչ պատմեց ալքիմիայի մասին։ Այն տարիներին ես խիստ տարված էի հին ալքիմիկոսների գործերով եւ Սֆինքսը ամեն ինչ բացատրեց ալքիմիայի մասին։ Թե ինչպես է կարողանում կենթանակերպ մարդը դառնալ Աստված, ինչ ջանքերի, զարգացման, ինչ ընթացքի շնորհիվ եւ այլն։ Միաժամանակ նա շատ տարօրինակ բան արեց, բարձրացրեց աջ թաթն ու ինձ ցույց տվեց այդ թաթի տակ թաքնված մի սանդուղք, որը տանում էր գետնի տակ, եւ ասաց. Գիտես, ժամանակին, երբ մարդիկ գնում էին Քյոպսի հետ հաղորդակցվելու, որն ամենևին էլ դամբարան չէր, այլ ընդհակառակը հաղորդության վայր, դրանք անցնում էին բուրգի տակ տանող այս միջանցքով։ Սֆինքսն ինձ ասաց. «Տես»։ Գլուխ 5-րդ, որտեղ իմանում ենք, որ Եգիպտոսը մոգության երկիրն է։ Ek imka et amtak kada, amtak it karnak, rumtak gester, im tohab, tohab it karnak. des connaissances secrètes Գաղտնի իմացությունից մինչև մոգություն ընդամենը մի քայլ է, որը Եգիպտոսն անում է մեծ ուրախությամբ։ Եթե թոթը գրի Աստվածն է, ուրեմն նաև մոգության Աստվածն է։ formule de malédiction Կյանքի համայիլներ, նզովքի համայիլներ, հարության համայիլներ։ prononciation Անթիվ են այն հմայանքները, որոնք արտաբերելն իսկ ազատ է արձակում տիեզերքի թաքնված ուժերին։ on pourrait croire que Կարելի է կարծել, թե ժամանակի ընթացքում դրանց զորությունը թուլացել է։ Տարօրինակ է, բայց Թութմոս 4-րդի արձանի առաջ ես կանգնել էի ուղղակի նրա հայացքից հիպնոսացած։ 15 րոպե շարունակ, հետո նայեցի ժամացույցիս։ Ես ու ապշած էի։ 15 րոպե նայում էի այդ արձանի աչքերին եւ այնպիսի զգացում ունեի, ասես մարմնիս միջով էլեկտրական հոսանք է անցնում։ Դա բացառիկ բան էր ինձ համար, որովհետեւ ես բավականին ողջախոհ մարդ եմ եւ ամեն անգամ, երբ նման բան է կատարվում ինձ հետ, ցնցվում եմ։ Ես Եգիպտագիտության բաժին եւ 2-3 ժամ մնում այնտեղ զննելով այդ իրերը, որոնք չգիտեմ ինչու ինձ կենսական լիցքեր են հաղորդում։ Ես այդ առարկաներին հպվելու կարիք եմ զգում, քանի որ գիտեմ, դրանք իրոք այն դարաշրջանից են, բնօրինակներ, եւ ես շոյում եմ այդ իրերը։ Իսկ հետո այնպիսի զգացողություն ունեմ, կարծես տիեզերքը ներծծվել է իմ մեջ, կարծես 2000 տարի ետ գնացած լինեմ։ Ահա թե ինչ։ la magie de Եգիպտոսի մոգական հմայքն անցնում է դարերի միջով, առանց իր զորությունը փոքրի շատ է կորցնելու։ Ընդհակառակը, այդ զորությունն ասես ավելի ու ավելի մեծ ուժ է առնում ժամանակի ընթացքում նպատակին հասնելու համար գործի դնելով իր բոլոր հնարքները։ aussi n'est-il guère surprenant Ուստի այնքան էլ զարմանալի չէ, որ եգիպտական աստվածները շքեղ ռեստորաններում նրբահամ գինիներ են համտեսում կամ վերածվում վտանգավոր սիրեցյալների։ et qu'au parc non Կամ որ Փարիզի Մոնսուրի զբոսայգում տարօրինակ պաշտամունքային ծեսեր են կատարվում։ sans recourir à ces Առանց նման ծայրահեղ միջոցների դիմելու Եգիպտոսի մոգությունը կարող է ամենապարզ դրսևորումը գտնել, վերածվելով մութ հանդիսասրահների ձևավորման։ prodigieuses fabriques d'images Պատկերների զարմանահրաշ գործարանը մի օր պիտի հանդիպեր անուրջներ արտադրող նոր մեքենայի հետ։ Կինոն ծննդյան օրվանից ի վեր դիմում է այդ գործարանին, ինչպես իր պալատների դահլիճներն ու ճակատամասերը զարդարելու, այնպես էլ իր ամենաթովիչ գործերի ֆոնն ապահովելու համար։
Հոլիվուդյան մագնատները մրցում են միմյանց հետ կոթողներով, բուրգերով եւ անխռով սֆինքսների արձանները տեղից տեղ շարժող ստատիստների բանակներով։ Բայց անկասկած մահվան ոլորտում է, որ եգիպտական մոգությունը հանդես է գալիս իր ամբողջ զորությամբ։ Գ6-րդ, որտեղ իմանում ենք, որ Եգիպտոսը մահվան երկիրն է։ Եվ մոտ, ո Օսիրիս, գալիս եմ աղտեղանքից մաքրագործված։ Դու ուղևորվում ես երկինք, տեսնում ես Ռաաստուն, տեսնում ես իմացության պոշտված էակներին, նայիր, երկնային նավ անցնում է հավիտենության հորիզոններով։ Բոլորն ընդունում են, որ Եգիպտոսը մահվան երկիրն է։ Պիտի խոստովանել, որ ոչ միայն քաղաքակրթությունն այդքան հմտություն գործ չի դրել իր ննջեցյալների հարմարավետության համար։ Նույնիսկ հատուկ ձեռնարկ է գրվել անդրշիրենյան ճամփորդության լաբիրինթոսում նրանց օգնելու նպատակով։ Մեռյալների գիրքը մի իսկական ուղեցույց հետմահու ուղևորների համար։ Ուստի զարմանալու հարկ չկա, որ փարավոնների երկիրը երազանքներ է արթնացնում։ Քրիստոսի ծնունդից առաջ 12 թվականին մագիստրատ Կայուս Ցեստիուսը մի բուրգ է կանգնեցնում իր համար Հռոմի կենտրոնում։ Եգիպտական մահը անմահության հավելյալ երաշխիքն է, բուրգերը դրա շոշափելի պատկերներն են։ 18-րդ դարում բուրգերը դառնում են հիասքանչ զբոսանքի պարտադիրմաս անգլիական պարտեզներ պատկերող նկարներում եւ նույնիսկ որպես սարսարան են ծառայում, իսկ հետո վերագտնում մահից բաց սպառող ապաստանի իրենց նախնական կիրառությունը։ 19-րդ դարի սկզբին կառուցված Պեր Լաշեզ նոր գերեզմանատունը բուրգերի բազմաթիվ նախագծեր ներշնչեց, որոնք պիտի խոյանային մեռյալների հանգրվանում։ Ցավոք դրանք աշխարհ չեկան, բայց շատ շիրիմներ հավաստում են հանգուցյալների հակումը փարավոնյան ճարտարապետության հանդեպ։ Անգլիական կանաչապատ գերեզմանոցները նույնպես լցվեցին եգիպտական հուշարձաններով։ Միացյալ Նահանգներում այդ ոճը շատ արագ դարձավ դասական գերեզմանատների ճարտարապետության համար, բայց եգիպտացիների ամենազարմանալի գյուտը մահվան ոլորտում մնում է մումիան։ Գլուխ 7-րդ մումիա, նրա մահն ու կերպարանափոխությունը։ Մումիան դարերի ընթացքում ահազդու դարձած այդ կերպարը, որ անցել է ժամանակի ու մահվան սահմանագիծը եւ օժտվել բոլոր զորություններով, մեզ տանում է դեպի եգիպտամոնության գաղտնիքների խորքը։ Միջնադարում մումիան արժեքավորվում է իր բուժական հատկություններով։ Փոշիացված վիճակում ամեն հիվանդություն դարմանող տեղ է համարվում եւ դառնում շահավետ առևտրի առարկա։ Իսկ հետագայում մումիան փչնում է կահկարասին, արթուզարդը եւ կարող է Գոտն կարիատիտի հետաքրքիր տեսք ընդունել, մի կարիատիտ, որի կիսանդրին հայտնվում է պատվանդանի միջից։ Եգիպտական արշավանքի շնորհիվ մումիան վերստին նորաձև է դառնում եւ Նապոլեոնը չի խորշում նրա հետ դեմ դիմաց պատկերվելուց։ Բանաստեղծները տրվում են Մեղոսյան մելամաղձին եւ Թեոֆիլ Գոթիեն իր մումիայի վեպում նկարագրում է գեղեցկուհի Թաղոզերի քողազերծ մարմինը, որը գալիս ժապավենների ու երիզների տակ իր ամբողջ թարմությամբ ու անարատությամբ։ Սա ոչ թե մահն է, որ կանգ է առել, այլ ընդհատված կյանքը։ Անգլիացի լորդը պիտի անմխիթար մնա սարկովագի առաջ։ Կան անգլիական քմայքներ, ասում է Գոթիեն, որոնք ավելի քիչ են հիմնավորված, քան այս մեկը։ Ռոմանտիզմը այսպես է հագեցնում մռայլության իր ծարավը, եւ քողազերծումը դառնում է նորաձև արարողություն։
À la fin du siècle, Դարավերջին ֆանտաստ գրողները միախառնելով սարսափն ու ոգեհարցությունը հարություն են տալիս մումիային եւ նրան վերագրում հետմահու ահեղ զորություն։ Մի զարհուրելու ուժ, որն ակնհայտորեն գալիս են հաստատելու Թութանհամոնի դամբարանի հայտնագործությունը եւ դրան հաջորդած ողբերգական մահերի շարքը։ Death, eternal Մահ եւ հավիտենական պատիժ նրան, ով կբացի այս տապանը։ opens this casket. heavens, what a Աստված իմ սարսափելի նզովք, այս տեսնենք թե ինչ է ներսում։ Սպասեք, դուք կարդացիք նզովքը։ Le film de Karl Freud. Ֆրոյդի ֆիլմը անսպասելի շահույթ է բերում եւ մեծ քուրմ իմ հոտեպի մումիան սկսում է հետապնդել իր հավերժական սերը դարձած արքայադուստր Անկեսանամոնին, որը վերակենդանացել է գեղեցկուհի Հելեն Գրոսվենորի կերպարանքով։ Incorrigible l'insomnie. Աննիլորեն քնահարան մումիայի չարաղետ ուժը էլ ավելի է աճում համեր անգլիական կինոստուդիայի թողարկած ժապավեններում, որտեղ նա ֆիլմից ֆիլմ շրջելով սարսափ ու երազներ է սփռում իբրև անդրշիրիմյան ուրու, ոչ այն է Դրակուլա, ոչ այն է Ֆրանկենշտեյն։ Mais malgré ses réactions Բայց violentes, չնայած իր դժնի արարքներին, մումիան մնում է հավիտենական սիրահար եւ մարմնավորում է հավերժության մեր տենչն ու մարդկային կրքերի մշտատևության հույսը։ ainsi nous Դրա համար էլ մումիաները շարունակում են երազներ արթնացնել։ Ես նամակ ստացա Սինգապուրում ապրող մի չինացուց, արդեն թոշակի անցած ճարտարագետից։ Նա գրել, որ իր մայրը այսինչ օրը պիտի մեռնի։ Սա դեռ թողնենք մի կողմ։ Նա գրել, թե լսել է հին Եգիպտոսում դիակը մումիացնելու ավանդույթի մասին եւ խնդրում էր զմռսելու համար անհրաժեշտ բալասաններ, փաթաթաններ եւ այլն ուղարկել։ Կարծում էր, թե մինչև օրս այդ սովորույթը գոյություն ունի Եգիպտոսում։ Նա նշել էր, որ երկու տեսակի բալասան ուղարկենք՝ մարմինը զմռսելու եւ մումիացնելու համար։ Ուզում էր մորը կենդանի տեսնել, թեկուզ եւ միայն ֆիզիկապես։ embalmers to embalm and make the mummification of his mother because he wants her to be alive at least with her body forever. Գլուխ 8-րդ, որտեղ իմանում ենք, որ Եգիպտոսը կյանքի աղբյուրն է։ Կյանքի աղբյուրի ձեռագիրը։ oui. Այո, Paradoxalement, l'Égypte Պարադոքս է, բայց մահվան երկիր Եգիպտոսը նաև կյանքի երկիրն է։ Սա այն հակասություններից մեկն է, որոնք ըմբողջնում է եգիպտամոլությունը։ Կյանքը համակ հաճույք է եւ վայև, ոսկեդարի երազ խեղճմարտության համար, որը տեսել է միայն քարե, բրոնզե եւ երկաթե դարեր։ les femmes se Կանայք նազանքով լողում են Նեղոսի բուրավետ ջրերում կամ հանգչում հարեմների կիսաստվերում, ծուլորեն երազելով անասելի հաճույքների մասին։ ineffable plaisir. La douceur du Կլիմայի մեղմությունը նրանց թույլ է տալիս տրվել թափանցիկ շղարշների հեշտանքին եւ ոչինչ չթաքցնել իրենց կանացիությունից։ et parfois aux Երբեմն էլ musicales քնքշածոր երաժշտության հնչյունների տակ նրանք տարվում են արբեցնող պարերով։
քաղցր կյանքի, գեղեցկության եւ տարփանքի երկիր։ Զարմանալի չէ, որ վերջերս հարոց նշանավոր հանրախանութը նրբագեղության ու պերճանքի այդ խորհրդանիշը մեր ժամանակի ամենաբարձրակարգ ապրանքների իր նոր բաժանմունքի համար ընտրել է փարավոնյան ոճը։ Այստեղ, հենց Լոնդոնի կենտրոնում, իրականանում է այն կյանքի երազանքը, ուր ամեն ինչ պերճանք է ու երանություն։ Երազանք, որ շարունակ տանում է դեպի մեղոսի ափերը, եթե նույնիսկ ժամանակակից երկնաքերի կատարին ես։ Ես ուզում էի ստեղծել մի օծանելիք, որը կներկայացներ իմ նախնիների, փարավոնների վեհությունը, հանճարն ու հարստությունը։ Վալե դեր Ռուա օծանելիքի պարունակությունը 90%-ով կազմված է այն բաղադրամասերից, որոնք օգտագործել են հին եգիպտացիները։ Դրա համար էլ օծանելիքն այդքան զգայական, ճոխ ու հագեցած բույր ունի։ Դա արտացոլում է այն, ինչ նրանք փորձել են տալ ներկայիս աշխարհին։ It is a reflection of what they were trying to give to the world, which we have now got today. Բայց Եգիպտոսում զգայականությունը կարող է միստիկական բնույթ ընդունել։ Իսկ կյանքն ունի իր խորհրդանիշը, որը պարանոցին վտանգավոր մրցության մեջ է քրիստոնեական խաչի հետ։ Խոսքը վերաբերում է հռչակավոր կյանքի խաչին, եւ վայելքի որոնումները ձեզ կարող են հասցնել Իսիսի որոնմանը։ Գլուխ 9-րդ Իսիսի որոնումները, որտեղ իմանում ենք, որ Իսիս Աստվածուհին շարունակում է իշխել աշխարհին։ Ո Աստվածուհի, որ կինն ես Օսիրիսի եւ մայր ես անմահ, դու մարդու հոգում առաքինի հույզեր ես ծնում։ Իսիսը կյանքի եգիպտական խորհրդանիշն է, Օսիրիսի քույրն ու կինը եւ Հորուսի մայրը։ Իսիսի արցունքները սնում են մեղոսի ափերը, բայց եւ միայնակ մտածողների անուրջները։ Նա հմայում է վերածնության դարաշրջանի բազմագիտակ վարպետներին, որոնք դեգերում են կիսամերկ աստվածուհիներով լի եգիպտական կրոնի բավիղներում եւ խանդաղատանքով հյուսում դրա լեգենդը։ Ի հայտ են գալիս դրուիդական, գերմանական եւ նույնիսկ լապլանդական Իսիսներ։ Ստուգությունն ամենուր վերագտնում է նրա անունը։ Փարիզը Փար Իսիս է դառնում։ Իր զավակ Հորուսին կուրծք տվող Իսիսը համալրում է Մարիամ Աստվածածնի պատկերը։ Յուրին նրա փառքն է գովերգում Լյուդովիկոս 14-րդի շքեղ արքունիքում։ Հաջորդ Իսիսի պատկերները բազմապատկվում են եւ Մոնֆոկոնի տարփալի Իսիսները սիրել են տալիս իրենց գաղտնիքները։ Դարձյալ Իսիսի որմնանկարներն են զարդարում Հռոմի Բորգեզե առանձնատան եգիպտական դահլիճը, որտեղ նա 18-րդ դարի աստվածուհիների սիրալիր տեսքն է ընդունել։
884 թվականին Կալիոստրոն Փարիզում նրա պատվին տաճար է բացում, ուր սպասավորում է գեղեցկուհի Սերաֆինան, նրա կինը։ Nous retrouvons ici Իսիսին կին հանդիպում ենք Բաստիլի ավերակներում։ Ձեռքերով սեղմած նրա բեղուն ստինքներից ձուլալ ու կենարար ջրի աղբյուր է հորդում, որտեղ ծառայով հագեցնելու են գալիս ընտրողների համագումարների 24 կոմիսարները։ Շուտով Իսիսի նավը լողում է Սենով և Նապոլեոնի կարգադրությամբ հայտնվում Փարիզի զինանշանին։ Երեկդարյան խոչ պրպտումներից հետո Իսիսն իշխում է Ֆրանսիայի մայրաքաղաքում։ Սրբավայրերում նրա արձանը քողարկող շղարշը դառնում է գաղտնի իմացության, իսկ Իսիսի որոնումները ճշմարիտ գիտության խորհրդանիշը։ Սա չի խանգարում երկրպագուներին փառաբանելու նրա գաղտնիքները նույնիսկ մյուզիկ հոլի բեմում։ À l'ombre de Իսիսը մինչ օրս էլ իր տեղն ունի ժամանակակից մոգերի կոսմոգոնիայում և որ հերոսուհի է կարգվել մի ամերիկյան կոմիքսում, ուր ճախրել նյույորքյան երկնքում շարունակում է արձագանքել վտանգված մարդկության աղերսներին։ Բայց պետք է խոստովանել, որ 19-րդ դարից սկսած Իսիսը մի վտանգավոր մրցակցուհի ունի։ Այդ ողբերգական սիրուհու ճակատագիրն ավելի հաճո է ռոմանտիկ զգացմունքայնությանը։ Գլուխ 10-րդ Կլեոպատրա, որտեղ իմանում ենք, թե ինչպես է Եգիպտոսի վերջին թագուհին դառնում աստղ։ Եգիպտոսի թագուհին։ Եգիպտոսի թագուհին։ Ողբերգակ հեղինակներին ու բանաստեղծներին պարբերաբար ոգեշնչելով, այս թովիչ ճակատագրական կինը դառնում է արևելայնությամբ համակված ցանկագրգիռ Եգիպտոսի խորհրդանիշը, բայց բավական է բարձրացնել նրան ծածկող շղարշները, որպեսզի ի հայտ գա նույն հավիտենական Իսիսը։ Կլեոպատրայի մահվան ստվերը դեռ թևածում է սիրահար մարմինների վրա և սև օձի թույնը դեռ ստիպում է ռոմանտիկներին երազել։ Բերլիոզը գործիքավորում է Կլեոպատրայի հոգևարքը, իսկ նրա ինքնասպանությունը ոգեշնչում է նկարիչներին ամբողջ 19-րդ դարի ընթացքում։ Տարփանքը սերտորեն միահյուսվում է մահվանը հաճույքի վերջին ջղակծկման մեջ։ Դարավերջին Կլեոպատրայի կրքոտ սիրո պատմությունը հիացնում է բուրժուական հասարակությանը, իսկ այդ պատմության ողբերգական ավարտը հանգստացնում։ Մասնեն նրան դարձնում է իր վերջին օպերայի հերոսուհին, որտեղ նա երգում է զմայլված հանդիսականների առաջ։ Նրա էրոտիզմը ընդգծվում է, մինչդեռ ողբերգական վախճանը սքողվում։ Հիշողության մեջ մնում է միայն Կլեոպատրայի գայթակղիչ ուժը, և նրա կերպարը խորհրդանիշ է ծառայում բազում օծանելիքների, օճառների, դիմափոշիների ու քսուկների համար։ Նա տիրապետում է գեղեցկության գաղտնիքին, օճառ Կլեոպատրա, օճառ, քսուկ և օծանելիք, և մարմինը պարուրվում է սադափեքնք շանքով ու անհուն գեղեցկությամբ։ Բայց այս ալքիմիան պիտի իրագործվի հատկապես կինեմատոգրաֆ կոչվող գործարանում։ Կլեոպատրան վերածվում է սեքս խորհրդանիշի, որի մեջ հրայքն ու տարաշխալիկությունը միաձուլվելով մի հրաշալի կոկտեյլ են կազմում։
Cécile B. de Mille 20-ական թվականներին անդիմադրելի հմայքի դեր այդ կնոջը մարմնավորում է գեղեցկուհի Թեդա Բարան։ 1934-ին Սեսիլ դե Միլը ասպարեզ է հանում Կլոդետ Կոլբերի մասնակցությամբ մի ուրիշ կինոնկար, որտեղ Եգիպտոսը պատկերված է Art Deco-ի զարմանալի ոճով։ 20 տարի անց կինոն այս կնոջն է նվիրում իր պատմության մեջ ամենաթանկ ֆիլմերից մեկը՝ Մանկևիչի Կլեոպատրան, ուր Էլիզաբեթ Թեյլորը Եգիպտոսի վերջին թագուհուն օժտել է ամերիկացի մեքենագրուհու իր գողտրիկ դեմքով։ Իտալացիներն ավելի են շեշտում նրա էրոտիկ ուժը, իդեմս սկսնակ Սոֆի Լորենի, որն իր հմայքներն է ցուցադրում Երկու գիշեր Կլեոպատրայի հետ ֆիլմում։ débarrassée du voile Իսիսի քողը թոթափելով սեքսի աստվածուհին դառնում է պորնոֆիլմերի հերոսուհի, սթրիփթիզի նյութ եւ մոլեգնում կոմիքսներում։ Elle se fait même Նա modèle բնօրինակ է ծառայում նույնիսկ փչովի տիկնիկի համար, Կլեոպատրա, ձեր ցնորքների թագուհին։ Խորհրդավոր Իսիսը, որ խռովում էր 16-րդ դարի բազմահմուտ վարպետների երևակայությունը, մայր էր, քույր եւ սիրուհի։ Այդ բոլոր կերպարներից հաղթում է սիրուհին, որպեսզի վերջնականապես ամփոփվի լատեքսե պատյանում, որը շշնջում է ականջիդ. «Եղիր իմ սիրեցյալների արքան»։ Մարմնի գաղտնիքները վեր են դասվում հոգու գաղտնիքներից։ Գլուխ 11-րդ Վերադարձ Եգիպտոս, որտեղ իմանում ենք, որ Եգիպտոսը նման է մեր անուրջներին։ le rêve égyptien. Ի վերջո, անուրջների Եգիպտոսը հաղթում է բուն Եգիպտոսին։ Մանավանդ երբ եվրոպացիները Սուեզի ջրանցքը փորելով դա դարձնում են անխուսափելի անցում արևելքի եւ արևմուտքի միջև։ 1871 թվականին Կահիրեի օպերային թատրոնում առաջին անգամ բեմադրվում է Աիդան։ Փարավոնյան Եգիպտոսի ճոխ ծեսերը վերածնվում են բնորանում Վերդիի երաժշտության հնչյունների տակ։ Իսմայիլ Փաշայի խնդրանքով Օգյուստ Մարիետը գրում է օպերայի լիբրետոն, նախագծում դեկորներն ու զգեստները եւ եգիպտամոլությանն իսպաս դնում իր բոլոր գիտելիքները։ L'égyptomanie. Եգիպտամոլությունը վերջապես ձեռք է բերում իր ազգային օրհներգը։ L'Égypte finissait Եվ Եգիպտոսը ի վերջո նույնանում է իր շուրջը հյուսված անրջանքի, իսկ մեր անուրջները իրականության հետ։ L'Égypte moderne. Ժամանակակից Եգիպտոսը դառնում է առասպելական, եւ գերեզման պղծողների ուրվականները դեռ շրջում են եգիպտական հյուրանոցներում։ À Luxor, le Լյուքսորի ձմեռային պալատը, ուր լորդ Քարնարվոնիին խայթում է վրիժառու մոծակը, լի է փարավոնների նզովքով։ au pied des pyramides. Բուրգերի ստորոտին գտնվող Մենահաուս հյուրանոցում հնարավոր է ամեն մի արկած։ Au détour d'un Միջանցքի ոլորանում կարելի է հանդիպել խենթ Եգիպտագետի կամ հին Եգիպտոսի աստվածներին պաշտող աղանդի խռովիչ սպասավորի։ et quand la nuit Իսկ երբ մութն իջնում է բուրգերի վրա, սենյակներում հայտնվում են նիրհող կանանց օտարոտի կերպարանքներ։ les temples de l'Égypte Եգիպտագիտության տաճարները նույնպես լի են եգիպտամոլության ուրվականներով։ il est bien connu Քաչայտնի է, որ Կահիրեի թանգարանի բոլոր տնօրենները Կարնակի մեծ քրմեր են կամ Սեթ Աստծո երկրպագուներ։ que des momies s'y promènent. Մումիաներն ազատ շրջում են այնտեղ եւ տարօրինակ ծեսեր են կատարվում։
Des princesses Եգիպտական արքայադուստրերն իրենց սարկոֆագներում սպասում են այն հրաշք հնագետին, որը կգա նրանց արթնացնելու հազարամյա քնից։ terre des trésors Թաղված գանձերի երկիր, երազանքներ անխաթար մնացած շիրիմների մասին, ուր ժամանակը կանգ է առել եւ ձեզ է սպասում Թութանհամոնի դամբարանի 250 կիլոգրամ ոսկին։ Ո Աստված իմ նայիր։ perpétuelle résurrection Անմահ Եգիպտոսի մշտական հարություն, ինչ Եգիպտոսը քնած է ձևանում քարե արձանների մեջ եւ լուր նախապատրաստում իր ապագա բեմադրությունները։ Գլուխ 12-րդ Հավիտենական Եգիպտոսը։ un panneau publicitaire Գովազդային մի վահանակ նախազգուշացնում է. Դուք չեք հավատա ձեր աչքերին։ le Luxor Hotel Լաս à Las Վեգասի Vegas. լուքսոր հյուրանոցը հին Եգիպտոսից ոգեշնչված ամենաազդեցիկ կառույցն է փարավոնների անհետանալուց ի վեր։ Սա մի սև բուրգ է, որն իր մեծությամբ գրեթե չի զիջում Քյոփսի բուրգին, իսկ առջևում տեղադրված Սֆինքսը նախօրինակի համեմատ այն վիթխարի առավելությունն ունի, որ աչքերից լազերային ճառագայթներ են ելնում, ըստ երևույթին անթափանց գիտակցությունների խորքը թափանցելու համար։ À l'intérieur, Հյուրանոցի 2500 սենյակները ասես տանում են անմահ Եգիպտոս, եւ կենվորները Նեղոսի աստվածների բարեհաճ հայացքի տակ կարող են երազել խաղամեքենաներից թափվող փարավոնյան գանձերի մասին։ dernier crépuscule Ամերիկյան վերջին մայրամուտը անմահ Եգիպտոսի համար, որն անհետացել է 2000 տարի առաջ, բայց շարունակում է մարդկանց անուրջներ պարգևել եւ դարերի ընթացքում դարձել է երևակայության նախընտրած դեկորը։ étonnant phénomène Զարմանալի երևույթ, որն իր համարժեքը չունի ճաշակի եւ մտքի պատմության մեջ։ Մի երևույթ, որն անհնար է նկարագրությամբ սպառել եւ անհնար է մինչեւ վերջ բացատրել։ Այդ երևույթը դուրս է ամեն մի տրամաբանությունից եւ մարդու երազած ամենազարմանահրաշ կառույցն է։ incroyable Պատկերների, նշանների, խորհրդանիշերի եւ առասպելների մի աններևակայելի լաբիրինթոս, որի խճճվածությունն ու անհամար ելքերն էլ կազմում են նրա ուժը եւ որը շարունակ վերաիմաստավորվում է նոր հովերի ու ժամանակի պահանջների թելադրանքով։ Եգիպտոսն ասես օժտված է ուրույն կյանքով, որը դրդում է նրան թափանցել ամենուր, իր նպատակին հասնելու համար բոլոր հնարավորություններն ու խորամանկությունները գործի դնելով։ origine de toute Իմացության օրրան Եգիպտոսը նաև գաղտնիքների երկիրն է։ Կյանքի խորհրդանիշ լինելով նաև մահվան եզերքն է։ Եգիպտոսը բերրի դաշտավայր է եւ անջրտի անապատ։ Զգայասիրություն եւ միստիցիզմ, անցյալի կատարյալ պատկեր եւ ապագայի երազ, անելանելի բուրգ, ուր ամփոփված են բոլոր գանձերը, լուր Սֆինքս, որն արձագանքում է մեր բոլոր տագնապներին։ mirage d'un Մի աշխարհի տեսիլք, ուր չկա ոչ ժամանակ, ոչ տարածություն, ուր երեկն ու վաղը միախառնվում են, ինչպես այստեղն ու այլուրը։ Մի աշխարհ, որն իր գաղտնի աշխարհագրությունն ունի, եւ բոլոր գետերն այնտեղ սկիզբ են առնում Նեղոսի անհայտ ակունքներից։ Հավիտենական Եգիպտոս։ Թարգմանությունը կատարվել է Հայաստանի հանրային հեռուստատեսությունում։ Թարգմանիչներ Զավեն Բոյաջյան, Նազիկ Համբարյան։ Ձայնագրման ռեժիսոր Հասմիկ Մարգարյան։ Ձայնագրման օպերատոր Ռուզաննա Նորեկյան։ Տեքստը կարդաց Սամվել Ղազարյանը։ La chanson de mon seul bonheur, c'est la chanson du Nil. Si le dessin te mène un beau matin vers cet éternel avril, tu chanteras le Nil. Tu comprendras l'amour si tu vois le Nil un seul jour. Tu rêveras toujours.